Նոր մանդրամասներ։ Ադրբեջանական զորքերը համաձայնել են վերադառնալ ելման դիրքեր։ Ապրիլի 15-ին Մարտակերտի շրջանի Սեյսուլան բնակավայրի մոտակայքում Ադրբեջանի զինված ուժերը շփման գծի միջդիրքային տարածքի Չեզոկ գոտու հատվածում խախտում են կատարել։ Այս մասին հայտնում է Արցախի Տեղեկատվական շտաբը։ Տեղեկացնում ենք, որ Արցախում ռուսական ղաղապազորակազմի կողմից ձեռնարկված բանակցությունների արդյունքում Ադրբեջանական զորքերը քիչ առաջ համաձայնվել են վերադառնալ ելմ անդիքեր նշենք որ արցախում մարտակերտի շրջանի յարմճաբնակավայրում ադրբեջանը խախտել էր շփման գիծը Ռուսական խաղապահ հարակելության հրաամանատարությունը համագործակցելով Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների հետ միջոցներ էր ձեռնարկում միջադեպի կարգավորման ուղղությամբ։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ ռուս խաղապահների անվտանգության ապահովման եւ հնարավոր միջադեպերի կանխման նպատակով հայաստանի հարավպետության եւ Ադրբեջանի զինված ուժերի գլխավոր штаբների հետ անխախտ համագործակցությունը պահպանվում է newthiapur.slim.am Վերջապես ողջավեց, ինչպես է փոխվել Փաշինյանի եւ Քոչարյանի վարկանիշը։ callup.pg հարցման արդյունքները։ Հայաստանում առկացած հարցման արդյունքներով Իմքայլը դաշնքի օկտին կկվի արկի 31.7%-ը, եթե խորհրդարանական ընտրությունները լինեն հաջորդ ճիրակի։ Այս մասին մարտի 31-ին կայացած մամուլի ասուլիսի ընթացքում ասաց գլապ Հայաստանում լիիրավ անդամ Եմը FIGSP-ի դնոեն Արամ Նավասարթյանը նա նշեց, որ քաղաքացիներին խնդրել են պատասխանել հետևյալ հարցին, որ եթե խորհրդարանական ընտրությունները լինեին հաջորդ គիրակի, ո՞ր քաղաքական ուժի օկտին կկвыարկեիք։ Իմ քայլը դաշնքի օկտին նշել է 31.7%-ը, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի օկտին նշել է 5.9%-ը։ Բարգավաճ Հայաստան կուսակցության օկտին 4.4%-ը, Լուսավոր Հայաստան կուսակցության օկտին 2.7%-ը, Հայաստանի Հանրապետության կուսակցության օկտին 2.4%-ը։ Հայ հերգապողական դաշնակցության օկտին 2.1% հայրենիքի ֆրկության շարժման վարչապետի տեխնածո Վազգեն Մանուկյանի օկտին 1% է սասնա ծրրեր կուսակցությանը 0.5% է հայրենիք կուսակցությանը 0.4% է հանրապետություն կուսակցությանը 0.4% է քաղաքացու որոշում կուսակցության 0.1% է ոչ մեկին նշել է 24.6%-ը եւ դժվարացել է պատասխանել այս հարցին 20%-ը 3.9%-ը տարբեր այլ կուսակցությունների են նշել ասած նահվասարդյանը նյութի աղբյուր մեդիա թայմ Նիկոլ Փաշինյանը ռոպեներ առաջ Սարսափելի լուր հայտնեց։ Դե ուրեմն մի գախնիկել ես βαցեմ, որից Ժողովուրդը կապշի եւ կգկարանա։ Ինչպես գիտեք, Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարկսյանը հարցազրույց տվեց Arm News Հերուստանգերությանը։ Նա մի շարք բացահայտումներ արեց կապված Արցախյան խնդրի բանակցությունների եւ ապրիլյան իրադարձությունների մասին։ Սերժ Սարկսյանը հետևելով Քոչարյանի օրինակին երբևէ չարտա բերեց Նիկոլ Գամպաշինյան անունները վերջինիս կոչելով կապիտուլյант։ Հարցազրույցը որտե 6 ժուրջ 1.5 ժամ այդքանով չավարտվեց եւ լինելու է շարունակություն։ Սակայն զրույցի ընթացքում հնչած հարցերն ալ բավական բուրըն քննարկումներ առաջացրեցին։ Շատերը ողջունեցին Սարգսյանի խոսքը, շատերն էլ նրա խոսքում գտան Լևոն Տեր-Պետրոսյանին համարելով, որ Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահի ժուրթերով խոսում էր առաջին նախագահը։ Խոսքն առավելապես վերաբերվում էր Արցախյան հիմնադախնդրին, որոնց լուծումները հիմնականում համընկնում էին երկու նախագահների տեսլականին։ Տեղեկություն տարածված այն մասին, որ Փաշինյանը Սարգսյանի հարցազրույցից անմիջապես հետո իր մոտ եկանջել Նվեր Մնացականյանին, ցանկանալով պատասխանել եւ արձագանքել Սարգսյանին։ Արդեն իսկ կան լուրեր, որ Փաշինյանն ասել է, թե մի գահնիկելինքն է ուզում բացի, որը լսելուց հետո ժողովուրդը ուղակի կապշի։ Աստայտ նույն լուրերի Փաշինյանը իբրև թե մինչ այս փահճեր ուզում հրաապարակել այդ գախնիկը, ճուզելով ավելի սրել իրավիճակը, սակայն Սարգսյանը իրեն այլ ելք չթողեց։ Բացի այդ նա նաև նշել է, որ եթե հանրությունը պահանջի, ապանաստիպված կլինի խոսելու։ Ինչևէ, սպասենք հետագա զարգացումներին և տեսնենք, թե ինչ գախնիկ է բացահայտելու Վարչապետ Փաշինյանը։ Տարածեք այս տեղեկությունը, եթե դուք ես սпасում եք Փաշինյանի արձագանքին newthiapur.liveblock.com Անակնկալ էր, որ ինչ որ պահի բերանները ջուր առած 5-րդ Շարասյան ստրուկները հանկարծ սկսեցին ակտիվանալ։ Բայց երբ իրեն ԱԱԾ վետերանների խորուրդ թրճակած անձինք հանկարծ երկրորդեցին ռուսական խարոշչության թեզերը, թե ԱՄՆ-ն կառուցած քիմիական լաբորատորիաները բիոքիմիական վտանգ են սփռնում, Ռուսաստանին լրիվ անհասկանալի էր։ Պարզ ողգիկան հուշում է, որ ԱԱԾ-ով վետերանների խորուրդը կազմված պետք է լինի նախին բարձրաստիճան սպաներից, որոնք երևի մի 2-3 տարի առաջ ինչի պաշտոն է պետք է վերահսկեին այդ լաբորատորիաները եւ քաչ ցանոթ լինեին դրանց գործունեությունից Ոստի ինչումն է բանը իսկ բաննի սկզբաներ Ճիշտ նույն ժամանակում արտահոսեց լուր որ Պուտինը ձերբակալել է FSB-ի 5-րդ վարչության ղեկավարությունը Դա այն վարչությունն է որը զբաղված է ԽՍՀՄ նախկին հանրապետություններում գործակալական ցանցերի պահպանմամբ ընդհարցակման հիմնադրման այդ երկրների ժողովուրդների զոմբիացման գործունեությամբ Հենց այդ ձեկույցի հիման վրա Պուտինը դիմեց մարդկութ համpatնության մեջ ամենամեծ արկածախնդրությանը ներխուժեց Ուկրաինա։ Նա աստ զեկույցի սпасում էր, որ ռուսական բանակին կդիմավորեն ծաղկեփնջերով ուկրաինական բանակը կկազմալուծվեր եւ իրեն 3 օր հետո Կիևում կհրճակեին մեծան ազատարար։ Չստացվեց, պարզվեց, որ այդ վարչության ղեկավարները հսկայական գումարներ ուղակի լափել են ու շեֆին սխալ սուտ տեղեկություն դրամադրել։ Ու դա պարզ է, որ այդ լափելու մասնակից են եղել նաեւ տեղերի դավաճանները։ Այստեղից կարելի է եզրակացնել, թե որտեղ է ཐակնված շանգլուխը։ Հիշում եք ժամանակին իրենց ճղելով ո՞նց էին ուզում ապացուցել, որ մեր ժողովուրդը զոմբիացված է, որ զոմբիներն են հեղափոխություն անում։ Ես միամիտս այդ ժամանակ գրեցի, որ այս անասունները մեր անասուններն են, որոնք նախկինների փողերը λαփել են եւ այժմ ուզում են արթարանալ, բայց ողրվում է, որ դա Չարիկի փոքրագույնն է։ Բարձվում է, որ նրանք ազգային դավաճաններ են, որոնք որ կատարել են օտարի պատվերը եւ արդեն դյուսնից կասկած չկա, որ այդ բարձրաստիճան ԱԱԾ վետերանները նույնպես օկտվել, օկտվում են այդ ռուսական ծախված միլիարդներից, որոնցից ոմանք հայրենիքը ծախելով ռուբլիներով ու կոպեկներով այսօր իրենց լափած արթարացնելու համար պահանջում են բացել պետական գաղտնիկներ եւ դա այն դեպքում, երբ իրենք վաղուց դավաճառել են, ողակի հիմա հրաապարակային օրեն իրենց ster-երին հայտում են, որ մենք ձեր Պատարիմ ստրուկներն են հայ ժողովրդի դավաճանները։ Եթե 44-օրյա պատերազմի խութերն ու ցանցղուտները լրջորեն պեղումների ենթարկվեն, որպես դաս գալիք սերնդի եւ չդարձնեն քաղաքական շահարկումների միջոց, ապա համաներումով պետք է բաց թողնել հայաստանի բերթերի հին բնակիչներին, դավաճաններին ծմախ դատապարտելու համար։ Մխիթար Սպարապետի 100ապետը 30 արծաթով սպանեց սպարապետին եւ նրա գլուխը դրեց Պարսիկ Խանի ոդքերի առաջ։ Խանը հրամայեց սպանել դավաճանին, ասելով՝ «Նա ով դավաճանում գինք դավաճանի նաև մեծ հիշեք այս մասին չմոռանաք 44-ը պատերազմից անցել է 2 տարի ոչ ալիևի բրոնզկն է վարիճել ոչ գերիներին ու տարածքներն են վերադարձվել massampayo ոչ էլ մակրոնի ժպիտն ու խոստումներն են պակասել այդ խոստումերով մենք 100 տարի կերակրվեցինք կորցնելով մեր կենսա տարածքներն ու զավակներին Հարգելի ֆրանսիայում ապրող մեր հայրենակիցներ, Դուք մեծ ուժ եք Ֆրանսիայում եւ ձեր ցայները ճակատագրական կարող են լինել նախագահական ընտրությունների երկրորդ փուլում։ Պատվիրակություն ուղարկեք հանդիպման եւ պահանջեք իրենից անցնելու դեպքում ճանաչել Արցախի անկախությունը։ Այլապես Բայդենն ել հայերի ցայները չկործնելու համար արտասանեց գենոցիդ բառը առանց հետևանքների եւ Թուրքիայի նկատմամբ պատժամիջոցների։ Արդյունքում հաջորդեց Թուրք բարբարոսների եւ նրանց դաշնակիցների համախմբումով միջազգային օրենքով արգելված զենքի որ Արցախում նոր էթնիկ բնաջնջման դաշն ծրագիրը։ Սիրալիք խոսքերի ու ժպիտների ժամանակը չէ, մենք 21-րդ միջուկային դարաշրջանում ենք ապրում եւ վաղուց արդեն շատերը լուսնի վրա հողատարածքներ են զավթել։ Այս մասին գրել է Ռուսան Ասատրյանը։